Պատկերազարդ պատմություններ Աստվածաշնչից։ Քրիստոս հարյավ։ Որդիներ, պատուհանից հեռու կանգնիր, Անդրեաս, նրանք կտեսնեն քեզ։ Դա այլևս ոչ մի նշանակություն չունի, Հակոբ։ Ունի, Պետրոս։ Սիմոն, ես երեք անգամ ուրացա նրանք։ Մենք պետք է շարունակենք, չես հասկանում, պետք է պայքարենք։ Դու այդպես էլ ոչինչ սովորեցիր նրանից, մենք երբեք չպետք է պայքարենք։ Երկնքին նայեք, անգամ երկինքն է խռոված։ Հայրիկ, ես տեսա թե նա ինչպես մեռավ։ Ախ, Դանիել։ Ախ, ինչու իրեն չփրկեց, միթե չուներ այդ զորությունը։ Հայրիկ, հոգին ավանդելուց նա այնքան հանգիստ էր։ Այդպես է, չէ, երբ մարդ իր գործերը վերջացնում է, տուն է գնում, չէ։ Այո, Դանիել, դու ճիշտ ես, նա իր գործն ավարտեց։ Այո, նա գնաց։ Սակալ Պիղատոս, ես Հովսեփ Արիմաթիացին եմ։ Ես ճանաչում եմ քեզ, դու Սինեդրիոնի անդամներից ես, և հասար քո նպատակին, Հիսուսը խաչվեց։ Ես խնդրում եմ Հիսուսի մարմին։ Դու նույնիսկ չես համբերում մինչև մեռնի։ Նարդեն մեռած է։ Այդքան շուտ, Հիսուսը շատ զորեղ մարդ էր։ Պահնորդ, կանչեք խաչելության պատասխանատու հարյուրապետին։ Նա այստեղ է տեր։ Հիսուսն ազովրեցին։ Ես այնտեղ էի, ես տեսա, թե ինչպես նա մահացավ։
Ինչու ես ուզում նրա մարմինը? Ես նրա ընկերն էի։ Ընկերը? Վերջապես տեսա նրա ընկերներից մեկին, այն էլ նրա մահվանից հետո։ Լավ, լավ, կարող ես վերցնել նրա մարմինը։ Շնորհակալ եմ։ Հովսեփ արիմաթյացի, եթե կարողանայի, կփրկեի նրան։ Ուրեմն նա մեռավ։ Մենք անմեղ մարդու սպանեցինք։ Կարծում ես ես չգիտեմ դա, բայց ես պարտական եմ խաղաղություն պահպանել այս թշվառ երկրում։ Այո, տեր։ Նա մեռավ հանուն խաղաղության։ Հովսեփ, Նիկոդեմոս, ինչ լավ է, որ եկար։ Ես զմուրս եմ բերել մարմինը պատելու համար։ Ո, սա բավական է արժանավահել թաղելու համար։ Այո, դու ճիշտ ես։ Դե, շտապենք, շտապենք։ Մնաս բարով, ուսուցիչ։ Գնանք, Նիկոդեմոս։ Ինչ ես անում այստեղ, կայապա, միթե այսօր շաբաթ չէ, չէ որ դուք հրեաներդ պարտավոր եք այսօր մնալ տանը և աղոթել, կամ էլ ինչ էիք անում, չգիտեմ։ Դուք այդ մեղավորի մարմինը հանձնել եք իր ընկերներին։ Այդ ո՞նց ես խոսում ինձ հետ, կայապա։ Ձեր այդ գերզանցություն, կենդանության օրոք, այդ խաբեբան ասաց, երրորդ օրը ես հարություն կառնեմ, վախը երրորդ օրն է։ Հիմա նրա աշակերտները կգողանան նրա մարմինը և կասեն, որ նա հարություն առավ։ Նրանք ապստամբություն կբարձրացնեն ողջ Հուդայով մեկ, իսկ հետո նաև Հռոմի դեմ։ Մի ձևաց շուտ հետ կամ մտահոգված ես Հռոմի մասին, պարզ ասա ինչ ես ուզում։ Պահնորդ կարգեք գերեզմանի վրա։ Պետք է համոզված լինենք, որ մարմինը չի գողացվի մինչև երրորդ օրն անցնի։ Լավ։ Ես պահնորդներ կուղարկեմ հսկելու այն։ Կայապա։ Ես կատարեցի այդ սպանությունը քեզ համար։ Այսուհետ երբեք չհիշեցնես ինձ Հիսուս Նազովրեցու մասին։ Եղավ։ Այս գերեզմանը կնքվում է Հռոմի կուսակալի հրամանով։ Դուք երկուսդ կհսկեք ողջ գիշեր, հանկարծ չփորձեք քնել։ Լուսաբացին փոխարինողներ կուարկեն։ Ողջ օրը հսկենք, գիշերն էլ չքնենք։ Լավ, եղածը մի մեռած մարդ չի, դա ավելի հեշտ է, քան բանդարկյալներին հսկելը։ Ուֆ։
Արտնացեք, մենք պանիր և հաց ենք բերել ձեզ համար։ Մեզ փնտրող զինվորների չհանդիպեցիք։ Զինվորների հանդիպեցինք, Թովմաս, բայց չհարցրեցինք, թե ում են փնտրում։ Ես պետք է գտնեմ եղբորս, գուցե նրան բանտարկել են իմ փոխարեն։ Անուշայուղով կոծենք մարմինը։ Բայց գերեզմանը հսկվում է։ Այնտեղ պահնորդներ կան։ Պահնորդներ լինեն թե ոչ, մենք կգնանք այնտեղ։ Ես կգնամ եւ այդ զինվորներին ցույց կտամ։ Սիմոն, քիչ խոսիր եւ կեր։ Հիսուսի ճշմարիտ աշակերտները երբեք մարդասպան չեն լինում։ Գիտեմ։ Բայց ով ենք մենք հիմա, վախվորացների մի խումբ, հա՞։ Դուք կշարունակեք մարդկանց պատմել Հիսուսի մասին։ Հիմա երբ նա չկայելով կհավատամ ես։ Ես եւ ամոթ քեզ, որ չես հավատում։ Որտեղ էլ լինենք, նա մեզ հետ է։ Պետք է հավատարիմ լինել։ Նա ճիշտ է։ Գիտեմ, Հովհանես, փոխանակ թաքնվելու այս սենյակում, պետք է գնալ տիրոջ խոսքը ուսուցանել ժողովրդին։ Այո, հենց այդպես։ Երանի հոգով աղքատների, որովհետև նրանցն է երկնքի արքայությունը։ Երանի հեզերին, որովհետև նրանք երկիրը պիտի ժառանգեն։ Երանի սկավորներին, որովհետև նրանք կմխիթարվեն։ Նրա խոսքերը երբեք չպետք է մոռացվեն։ Այո, Մատթեոս, դրանք չպետք է մոռացվեն։ Գնացինք շուտ, այն ինչ է պատահել։ Գերեզմանը բաց է։ Ինչու եք ողջին մռելների մեջ փնտրում։ Նա այստեղ չէ, այլ հարյավ։ Դա հնարավոր է։ Հիշում եք ինչպես խոսեց ձեզ հետ։ Ասում էր, որ մարդու որդին մեղավոր մարդկանց ձեռքը կմատնվի, կխաչվի, և երրորդ օրը հարություն կառնի մռելներից։ Գնացեք և պատմեք այն, ինչ տեսակ։ Գնացինք շուտ, արագ։ Մարմինը չկա։ Տեսար ինչ կատարվեց, աստվածները տարան մարմինը։ Կարծում ես Պիղատոսը կհավատա դրան։ Արի, սկզբից կայափային ասենք, նա մեզ կօգնի խուսափել պատշից, թող խոստանա, որ ոչ ոքի ոչինչ չի ասի։ Նա հարություն է առել, հրեշտակն ասաց մեզ։ Ինչ հրեշտակ։ Մարմինը գողացել են։ Մարմինը գողացել են։
Ինչպես չեք հասկանում, Հիսուսը կենդանի է։ Հայրիկ, դա ճիշտ է, որ Հիսուսը ողջ է։ Դանիել, մենք բոլորս էլ կուզեինք, որ այդպես լիներ։ Բայց չի կարելի հավատալ դատարկ խոսքերին։ Դա ճիշտ է, հավատում եք թե ոչ, բայց դա ճիշտ է։ Մարմինը կողացել են։ Ուսուց չի մարմինը կողացել են։ Չթողնում, որ մարմին անգամ հանգիստ հանգ չի։ Ինչքան են ատում նրան անգամ մահից հետո։ Ուսուցի, իսկ ես հավատացի, ես երբ ասացի, արություն կառնեմ։ Ինչու ես լալիս, հանգստացիր, Մարիամ։ Պարոն, եթե դու գիտեք, որտեղ Հիսուսի մարմինը, խնդրում եմ, ասացեք տեղ։ Մարիամ, ուսուցիչ, մի դիպչիր ինձ, Մարիամ, շուտով ես կգնամ իմ հոր մոտ, իսկ հիմա գնա և պատմիր աշակերտներին այն, ինչ որ դու հիմա գիտես։ Ասում եմ ձեզ, որ սեփական աչքերով եմ տեսել նրան, նա խոսեց ինձ հետ։ Ես տեսել եմ գերեզմանը, Մարիամ, նա ինտեղ չէր։ Ինչու նա երևաց քեզ և ոչ թե մեզ։ Երևի խղճաց, տեսնելով իմ արցունքները։ Նրանք չեն հավատում քեզ, Մարիամ, նրանք մեզ էլ չեն հավատում, ամբողջ օրը փորձել ենք համոզել նրանց։ Մենք չենք հասկացում, որ դուք խափում եք։ Պարզապես խորհում ենք։ Բայց դուք պետք է հավատաք մեզ։ Ամբողջ սրտով կուզենայի հավատա։ Ոայ։ Խաղաղություն ձեզ։ Այդ դու ես։ Ինչու եք տարակուսում։ Ինչու ձեր սրտերում կասկած կա։ Ուսուցիչ, տեսեք իմ ձեռքերն ու ոտքերը, դիպչեք ինձ և տեսեք։ Հրեշտակները նրանք հաստատ կաշարել են ձեզ։ Ոչ ոք էլ չի կաշարել մեզ։ Առայժմ։ Ինչքան, որքան փող է հարկավոր, որպեսզի ասեք ճշմարտությունը, որ նրա աշակերտները գողացան մարմինը։ Ոչ ոք ոչինչ չի գողացել գիշերը, երբ մենք ճշմարտությունը կասենք, կասենք, որ քնած են եղել, երբ մարմինը նետացել է։ Սա բավական է, ձեզ պատմելու համար այդ պատմությունը և ուրիշ ոչինչ։ Դե, չգիտեմ, բայց Պիլատոսը մեզ կպատժի քնելու համար։ Ես կպաշտպանեմ ձեզ Պիլատոսից։ Լավ, պայմանավորվեցինք։ Անգամ արդեն վճարեցինք 30 արծաթ Հիսուսին սպանելու համար, այժմ ավելին ենք վճարում,
մեռած վիճակում պահելու համար։ Հիմա արդեն ամեն ինչ վերջացավ։ Եվ դուք ուզում եք, որ հավատամ դրան։ Մեկ շապատով բացակայեցի, արդեն բոլորդ խելքները թրցրել եք։ Մենք տեսանք նրան, Թովմաս, մենք նրան դիպանք։ Ներիր ինձ, Հովանես, բայց ես կործնական մարդ եմ, մինչև սեփական աչքովը չտեսնեմ։ Խաղաղություն քեզ, Թովմաս, տես իմ ձեռքերն ու ոտքերը, շոշափիր, անհավատ մի եղիր, այլ հավատացյալ։ Տեր իմ, Աստված իմ, դու ինձ տեսար և հավատացիր, բայց երանի նրանց, ովքեր չեն տեսնի և սակայն կհավատան։ Տեր, պատմությունը տարածվում է Երուսաղեմով մեկ, Հիսուս հարյավ, ասում են նրանք, նրա առաքյալները և մի քանի կանայք տեսել և անգամ շոշապել են նրան։ Բանտարկել նրանց, բանտարկեք նրանց բոլորին և մի թողեք, որ այդպիսի ստեր տարածեն։ Մենք չենք կարող, Տեր, նրանք փախել են Գալիլեա։ Եթե քո զինվորներն իրենց գործը լավ կատարեին։ Նրանք լավ են կատարել իրենց գործը, բայց Հռոմի բոլոր լեգիոնները միասին վերցրած չէին կարող պահել Հիսուսն ազովրեցուն։ Դու հավատում ես դրան, դու հավատում ես հարությանը, իսկ ես չեմ հավատում, ես չեմ հրամայել սպանել Աստծո որդուն։ Էլ չեմ կարողանում, ամբողջ գիշերը ոչինչ չբռնեցինք։ Նայեք, այնտեղ ինչ-որ մարդ կա։ Բարեկամներ, ոչինչ չեք որսացել։ Ոչ, ոչինչ։ Ուրկանը գցեք նավակի աջ կողմը և կորսակ։ Աջ կողմը գցենք, բայց ընդամենը մեկ ժամ առաջ գցեցինք և ոչ մի բան չեղավ։ Ոչինչ, մեկ անգամ էլ փորձենք, Պետրոս։ Ահ, քաշիր, քաշիր, Հակոբ։ Քաշում եմ, Անդրեաս։ Ինչքան ձուկ կա այստեղ, հայրիկ։ Ողջ կյանքումս այսքան ձուկ չեմ տեսել։ Ողջ գիշերը ոչինչ չբռնեցինք և հանկարծ այսքան։ Արագ, բարձրացրեք խարիսխը մոտենան կապին։ Պետրոս, դու սիրում ես ինձ։ Այո, Տեր, և դու գիտես, որ սիրում եմ քեզ։ Արածեցրու իմ ոչխարներին։ Այո, Տեր։ Պետրոս, սիրում ես ինձ։ Այո, Տեր, և դու գիտես, որ սիրում եմ քեզ։ Արածեցրու իմ ոչխարներին։ Սիմոն Պետրոս, դու սիրում ես ինձ։ Տեր, դու ամեն ինչ գիտես, և գիտես նաև, որ սիրում եմ քեզ։ Արածեցրու իմ ոչխարներին։ Առաքյալները վերադարձան Երուսաղեմ, և 40 օր Հիսուսը սովորեցնում էր նրանց, և եկավ աշակերտներին թողնելու ժամանակը։ Ինձ է տրված ամեն իշխանություն երկնքում և երկրի վրա։
Գնացեք, աշակեր դարձրեք բոլոր ազգերին, նրանց մկրտեցեք հոր և որդու և Սուրբ Հոգու անունով, սովորեցրեք նրանց պահել այն ամենը, ինչ որ ձեզ պատվիրեցի. Եվ ահա ես ձեզ հետ եմ բոլոր օրերում, մինչև աշխարհի վախճանը։ Գալիլեայի ժողովուրդ, ինչու եք կանգնել և ապշած երկնքին նայում։ Հիսուսը, որն այսօր երկինք համբարձվեց, վերադառնալու է նույն կերպ, ինչպես որ դուք տեսաք։ Շուտով վերադարձեր, Տեր Հիսուս, ես կսպասեմ քեզ։ Ֆիլմը կրկնօրինակել է գիրգրոց ստեղծագործական խումբը Պրևիս ձայնագրման ստուդիայում։ Մեր հասցեն Երևան, Ալեկ Մանուկյան 5, Ռադիոտուն, Հոգևոր ծրագրերի բաժին։ Կիև 252-001, աբոնետային արկղ 172, Էմանուիլ